են պատրաստում ամեն մարդ։ Ես չգիտեմ ինչ են ուզում։ Սատարման երթն ա, որպեսզի պետական հիմնարկներում չահաբեկեն։ Մենք պայման Այստեղ պետք է, որ մի կողմից Բա դուք ասում եք կարդացել եմ այս պլակատը։ Մենք այժմ Դուք որևէ քայլ կձեռնարկեք։ գնում ենք կառավարության շենքի մոտից, ինչ ուզում ենք։ Հիմա դե ուզում եք Աբրահամյան, պահանջում են, որպեսզի ճնշումներ չիջնեն կառավարության կողմից, կառավարության ենթակայության տակ գտնվող Դուք լսեցիք իրենց Բայց կարելի է սպասեք, որ մենք օրինագիծ բերենք, նոր խոսենք։ Պարոն Աբրահամյան, Դուք օգտագործում եք։ Պարոն Աբրահամյան, այս պահի դրությամբ կառավարությունը ըստ նրանց և ինչպես նաև մենք տեսանք բուժ հաստատություններում և որոշ դպրոցներում դիմումներ չի ընդունում։ Ես չեմ լսում։ Դիմումներ չեն ընդունում, մենք ինչ ենք պահանջում։ Դե դրա համար պիտի սպասեք, ձեր դեմքը տեսնեմ էլի մի հատ։ Ինչ եք փակում ձեր դեմքը։ Ես կարդացել եմ։ Սպասեք մեր նախագիծը բերենք, հետո կխոսեք, առանց բերել խոսում ենք։ Բա եթե նախագիծը չենք բերել, ինչ ենք մտել մեր գրպանները, հունվար ամսից մինչև առ այսօր։ Ո՞վ է մտել ձեր գրպանները։ Մենք օրենքը բերեցինք, ընդունեցինք, եթե դիմում եք տալի, ձեր փողերը հետ են տալիս։ Ոչ, մեր դիմումը տվեցին և աշխատանքից դուրս են հանում։ Ո՞վ։ Այսօր էլ ազգային ժողովում բարձրացել են, եթե նման դեպք կա, հանողին մենք գործից կազատենք։ Տեղյակ եք, շատ լավ գիտեք և քանի-քանի հոգին են Ճիշտ չեք։ Հենց օրինակ հենց դեպոյի աշխատողներին ինչ հայտնացրեցին աշխատանքից, որ իրենք պահանջեցին, որ իրենց գրպանը մի մտեք։ Խեղճ մարդը երեք երեխա ունի իր ընտանիքում, երեք երեխաները սոված առանց նստած սպասում է, թե երբ հենց իրեն աշխատանքի ընդունում։ Դե գիտեք, ձեր մոտ մի բնավորություն կա, ուզում եք ասեք ու ոչ մի բան չեք լսում։ Լսում ենք։ Բա ես չգիտեմ, դեպոյի ում մասին է խոսքը։ Ասում եք դեպոյից, Մետրոյի։ Մետրոյի։ Բայց ես ինչ գիտեմ ում են ազատել, հա բերեք, բերեք նայեք, եթե ապօրինի են ազատել, պատժենք ազատողին։ Վերջերս էլ դպրոցի Չենք տեսել նման դեպքեր։ Հարցը տալիս եք, իմ փոխարեն պատասխանում եք, իմ փոխարեն որոշում եք կայացնում։ Պարոն Աբրահամյան, համենայն դեպս դիմումներ։ Ես լսում եմ, շատ լավ լսում եմ ձեզ։ Որպեսզի ինչի չեք ընդունում աշխատանքի դեք մարդը։ Մի վայրկյան էլ։ Պարոն Աբրահամյան, համենայն դեպս ինչու դիմումներ չեն ընդունում և ինչու ստացական։ Մենք այսօր ականատես ենք եղել Նորք Մարաշ Հովհաննես։ Օրենքը պետք է իրականացնեն, մենք օրենք ենք ընդունել։ Եթե մենք չուզեինք, օրենք չէինք տանի առաջարկի ազգային ժողովին։ Առաջարկել ենք և օրենք ընդունվել է, բոլորը պարտավոր են դա իրականացնել։ Այդ դեպքում ինչու չեն իրականացնում։ Գիտեք ինչ, միշտ խոսում են անհիմն։ Դե հիմնավոր ասեք, կոնկրետ ում մասին է խոսքը։ Մարաշ հիվանդանոց։ Դե հիմա նոր Մարաշ հիվանդանոց։ Դպրոցները, Չարենցի դպրոցները։ 1400 դպրոց ունենք, որի մասին է խոսքը։ Չարենց 114։ Ուրեմն մենք բոլոր այսօր ազգային ժողովում էլ են այդ մասին հարց տվել, մենք հիմա փոխվարչապետին հանձնարարել ենք, մարզպետերի։ Ընդունեց, որ իրենք նման ահազանգեր ստանում են։ Այո, բայց մենք հետեմուտ ենք լինում։ Ինչ եք անում։ Ով ապօրինի ազատել է որևէ մեկին, իրեն ենք ազատելու։ Եղավ։ Շնորհակալություն։ Ինչ ասում ես, գալիս ենք։